Հիմա նայում ենք ինձ երկուսով։ Մի հատ լավ ժպիտ եմ ուզում։ Կադրում Մարաշլյան ֆոտոստուդիայի հիմնադիր Էմմա Մարաշլյանն է։ Մեծ սիրով ու ստեղծագործական մոտեցման պահի ֆիքսումը փորձում է պատմություն դարձնել։ Պատմական Հայաստանի տարբեր շրջանների հագուստներով լուսանկարների միջոցով փորձում է ճանաչելի դարձնել հայկական մշակութային արժեքները, ներկայացնել հայկական տարազի առանձնահատկությունները։ Ես միշտ ասում եմ, տարազը դա այն գենետիկական ուժն է, որ ամեն հայ մարդու մեջ կա, եւ երբ որ գինը կամ տղամարդը հագնում է տարաս, այդ գենը սկսում է շատ արագ աշխատել։ Մարաշլյան ֆոտոստուդիայի մասնաճյուղը նաև Գորիսում է գործում։ Կար ժամանակ այն բավականին մեծ հետարքրություն է առաջացրել, հատկապես երիտասարդների շրջանում։ Այցելում են ծանոթանում տարազների ստեղծման պատմությանը, ազգային հագուստ գրելու առանձնահատկություններին եւ լուսանկարվում։ Կարծում եմ այն ժամանակ ավելի բարքեր ուրիշ էին, ավելի երիտասարդ աղջիկները համեստ, գեղեցիկ, անուշիկ։ Եվ ես ինձ իսկապես հիմա այդպես եմ զգում, անկախ ինձ կարմրել է։ Ասմիցս հնարավորությունները ինձ ընձերվեն, տենց ներկայացնել Գորիսը, Հայաստանը տարբեր երկրներում, ու հիմա էլ նման պլաններ ունեմ հետագայի համար, ու այս նկարը կլինի հիմք ու բազմաթիվ ներկայացումներում կկարողանամ նաև ցույց տալ մեր տարազը ինքս գրելով։ Էմմա Մարաշլյանն ընդգծում է, ֆոտոստուդիայում արված լուսանկարներն իրենց բովանդակությամբ էականորեն տարբերվում են։ Այցելուներին հենց այդպես էլ մեկնաբանում են, ստացված կադրերը պատմական լուսանկարներ են դառնում։ Տերյան մշակութային կենտրոնը, որ վերածնունդ է տվել այսօր հագուստին, մենք կարողանում ենք դա լուսաբանել ֆոտոների միջոցով, հա, եւ պատկերացրեք, երբ որ նկարը ստացվում է, նկարը գեղեցիկ, այս նկարի մեջ գիտեք ինչ է պարունակում՝ մեծ ջերմություն, հմայք, գեղեցկություն, եւ դա դառնում է պատմություն, եւ իսկապես մենք ասում ենք, մենք ձեզ համար արեցինք պատմական լուսանկար, դուք այս նկարով դեռ շատ հերու ծանոթացնելու եք ձեր փոքրիկներին, ձեր թորնիկներին, ձեր սերունդ է գնալու այս նկարը։ Ոչ միայն տեղացիները, նաև Հայաստան այցելող հյուրերն են սիրով գրում հայկական տարազը, ցանկանալով իրենց ընտանեկան ալբոմներում ներկայացնել հայկական մշակույթի մի մասնիկը։ Մեծ ոգևորություն են ապրում հենց մեր հյուրեր, այսինքն տուրիստները, երբ որ գալիս են Հայաստան եւ գրում են մեր ազգային հագուստ, իսկապես ողջունելի է տեսնել այն, որ ինքն ինչպիսի զգացումք են ապրում, այսինքն հասկանալով են մոտենում։ Մարաշլյան ֆոտոստուդիան նաև մշակութային միջոցառումների միջոցով է փորձում համախմբել տեղացի երիտասարդներին, ներկայացնելով ազգային հագուստը, ավանդույթներն ու մշակույթը։